Արսեն Սաֆարյանն այս օրերին Արցախում է, երբ չի զինվորագրվելու լուրը իմացել ենք նրա Facebook-յան էջից։ Երեկ նա լուսանկար է հրապարակել ռազմաճակատից, որ ինքից գրել է. «Ձեր ուղարկած սերը, ջերմությունն ու սնիկերսները հասնում են մեզ. Մենք էլ խոստանում ենք վերադառնալու հազարապատի կտալ, և սեր, և ջերմություն, և սնիկերս»։ Երգիչը գրառմանը կից օգտագործել է «Հաղթելու ենք» #-ը։